Կորուպցիայի դեմ պայքարում հասարակությունն ու պետությունը պետք է հավասարապես շահագրգռված լինեն ու աշխատեն համատեղ։ Միայն այդ դեպքում է հնարավոր ակնհայտ արդյունքի հասնել։ Մեր բնակչությունը ինքը իր հակակոռուպցիոն անկալումը շփցած է ու ավելի հակված է կոռուպցիայի, բնականաբար հասական կազմակերպությունները շատ աշխատանք ունեն կատարելու։ Եվրոմիության կողմից ֆինանսավորվող կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի շրջանակներում Երևանում երրորդ հակակոռուպցիոն ուսուցում է կազմակերպել Երևանի, Արագածոտնի և Արմավիրի մարզերի քաղաքացիական հասարակության կազմակերպությունների և զանգվածային լրատվության միջոցների համար։ Ուսուցման թեմայի վերաբերյալ քննարկումները թեժ են, մի բանում համակարծիք են՝ կոռուպցիայի դեմ պետք է պայքարել համատեղ։ Այսօր շատերը ինչ որ քայլեր անելով ուղղակի չեն գիտակցում, որ դա կոռուպցիա է իրենց կողմից կամ իրենք են ենթարկվում կոռուպցիայի։ Երրորդ սեմինարի մասնակիցները փաստում են պետության կողմից կոռուպցիայի դեմ պայքար կա որոշակի վերապահումներով։ Պայքար կա երևույթի դեմ, բայց թե ինչ ծավալով է, ինչ մակարդակով է, դա արդեն ուրիշ հարց է։ Եկեք երկու բան առանձնացնենք, հա, մենք ինչ ունենք իրականում, իրական պատկերն ինչ, հա, ու ինչ կա գրված թղթերում, թե ինչպես է ներկայացում, թե ինչպես պետք է լինի։ Եթե համեմատենք այս երկու պատկերները, միանշանակ շատ մեծ տարբերություն կա, որովհետև այն պոտենցիալը կա, որ կարողանան պայքարեն, ու մենք ունենք շատ լավ իրավական ակտեր, որոնք ուղղակի թղթի վրա են, եթե այդ իրավական ակտերը իսկապես գործեն, ինձ թվում է արդյունքը կլինի ակնհայտ։ Երրորդ ուսուցման օրակարգում լավ բարեխիչ կառավարման սկզբունքներն են կոռուպցիա հասկացությունը, զարգացման պատմություն, առաջացման պատճառները եւ այլն։ Մասնակիցները ցանոթացան հակակոռուպցիոն հանրային մոնիթորինգի հասկացությանը, մեթոդաբանությանը միջազգային փորձին, քննարկեցին կառավարության ծրագիր եւ դատաիրավական բարեփոխումների 2012-2016 թվականների ռազմավարական ծրագիրը, հակակոռուպցիոն կոալիցիան ստեղծելու միջազգային փորձն ու մեխանիզմները, կատարեցին գործնական աշխատանքներ։ Ուսուցման ծրագրում են նաև լրագրողական հետաքննության իրականացման կարգն ու առանձնահատկությունները, տեղեկատվություն ստանալու մեխանիզմներն ու աղբյուրները։ Ժուրնալիստական հետաքննությունը բավականին լուրջ մասնագիտական կարողություններ է պահանջում, և այն մարդիկ, ովքեր դրանով պետք է զբաղվեն, պարտավոր են որոշակի ուսուցում անցնել։ Որպես լրագրող կարծում եմ, որ բացահայտելը, թե կոռուպցիան ինչ դրսևորումներ կարող է ունենալ, ինձ հետագայում կարող է նպաստել իմ լրագրողական գործունեության մեջ, ինչու՞ չէ, նաև գուցե նաև լրագրողական հետաքննություններ անցկացնելիս։ Առհասարակ տեղեկատվության ազատության իրավունքը կոռուպցիայի բացահայտման համատեքստում հանդես է գալիս որպես գործիք, նախապայման, որով կարելի է հետագայում համադրելով թեկուզ լրագրողական հետաքննության հետ բացահայտել կոռուպցիան։ Ուսուցումը հաջողությամբ ավարտած քաղաքացիական հասարակության կազմակերպությունները և զանգվածային լրատվության միջոցները հնարավորություն կունենան մասնակցել հանրային վերահսկողության արդյունավետության բարձրացման և համապատասխան մոնիթորինգային վերահսկողական և հետաքննական ծրագրերի իրականացման նպատակով տրամադրվող փոքր դրամաշնորհների մրցույթին։